Լինում է մի սար, էն սարում մի ծառ, էն ծառում փչակ, փչակում մի բուն, բնում երեք ձագ ու վրեն կկուն։ Կու-կու-կու-կու, իմ կուկուներ, ե՞րբ պիտի դուք առնեք թևեր, թռչեք, գնաք, ուրախանաք։ Երգում էր Մարիկ կկուն, մին էլ ըհը աղվեսն եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն։ Էս ո՞վ է եկել տիրացել թաքուն։ Ախ, դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երեք հատ ձագ, աղա աղվես։ Երեք հատ ձագ ցույց կտամ քեզ։ Ու չես ասել, դու անամոթ։ Մինը ծառը ղրկես ինձ մոտ։ Ձգի շուտով մի հատը ցած։ Թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես։ Էս մինն ահա, տար քեզ ծառա։ Միայն թե էդպես մի ջնջիր մեզ, բնով, տեղով, ամբողջ ցեղով։ Խնդրեց Մարիկ կկուն ու ձագերից մինը ձգեց ներքև։ Աղվեսը հապ առավ գնաց։ Վայ, վայ, դուդու, իմ լավ կուկու, որ սև սարում, որ անտառում, որ թփի տակ կորար մենակ։ Վայ, վայ, դուդու, իմ խեղճ կուկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն, մին էլ ըհը աղվեսը հետ եկավ։ Էս սարն իմն է, էս ծառը իմն է, ծառում փչակ կա, փչակում մի բուն։ Էս ո՞վ է եկել տիրացել թաքուն։ Ախ, դու կկու, հիմար կկու, քանի՞ փոքրիկ ձագ ունես դու։ Երկու հատ ձագ, աղա աղվես։ Երկու հատ ձագ ցույց կտամ քեզ։ Ախ, չարամիտ դու ավազակ, ի՞նչ խաբար է երկու հատ ձագ։ Ի՞նչ, ուզում ես էստեղ զոռով լցնես ամբողջ կկուներով։ Ձգի շուտով մի հատը ցած։ Թե չէ կացինս հրեն սրած, գնամ բերեմ ծառը կտրեմ։ Վայ, չկտրես, Աստված սիրես։ Էս էլ արտար, ու թող դադար, վերջինը գեթ մնա ինձ հետ։ Աղաչեց Մարիկ կկուն ու երկրորդ ձագն էլ ձգեց ներքև։ Աղվեսը հապ, էս էլ առավ ու գնաց։ Վայ, վայ, վույ, վույ, ինչի համար եկա ես սար։ Բուն շինեցի, ձագ հանեցի։ Աղվեսն եկավ, տարավ, կերավ։ Երկու-երկու, կուկու, կուկու։ Լաց էր լինում Մարիկ կկուն։ Էս միջոցին ագռավն անց էր կենում էն կողմերում։ Լսեց կկվի լացի ձայնը։ Էդպես տխուր ու զարհուրիկ ի՞նչ ես լալիս, կկու քուրիկ։ Ինչպես չլամ, այ սանամեր։ Աղվեսն եկավ էն սրտամեռ, գլխիս էսպես փորձանք բերավ, ձագուկներս տարավ, կերավ։ Ու իմ աչքին, անխելք կկու, ինչպես իզուր խաբվել ես դու սուտ խոսքերից չար աղվեսի, ոնց թե սարը իմն է կասի։ Ո՞վ է տվել էդ լրբին սար, սարն ամենքինս է հավասար։ Ո՞վ կթողնի վեր կենանա, ամբողջ սարին գա տիրանա։ Անունը տա սրած կացնի, սրան նրան սուտ վախեցնի։ Ու մինն էսօր, մյուսը երեկ ձագ էր տանի ուտի մեկ-մեկ։ Սև գրողի են տարածին, ո՞վ է տվել սրած կացին։ Մին էլ որ գա ու սպառնա, մի վախենա, քշի գնա։ Էսպես ասավ ագռավն ու թռավ գնաց։ Ահա կրկին աղվեսն եկավ։ Էս սարն իմն է, էս ծառն իմն է։ Հազիվ էր ասել, կկուն բնից գլուխը հանեց։ Սուտ ես ասում, դու խաբեբա, անխիղճ գազան, անկուշտ ագա, ո՞վ է տվել էստեղ քեզ սար, սարն ամենքինս է հավասար։ Ի՞նչ ես եկել սուտ տեր դարձել, ես էլ հիմար ճիշտ եմ կարծել, ձագուկներս տվել եմ քեզ։ Կորի գնա, դու չար աղվես։ Էրիկ ինչքան սուտ ես ասել։ Հիմի գիտեմ, չեմ վախում էլ, կաց ինչ ունես ծառը կտրես։ Ո՞վ ասաւ քեզ։ Ագռավն ասաւ։ Ագռավը։ Լավ։ Ու ագռավի վրա բարկացած աղվեսը պոչը քաշեց, հեռացավ։ Գնաց մի դաշտում սուտ մեռուկի տվավ։ Վեր ընկավ, իբրև թե սատկել է։ Ագռավն էլ կարծեց, իրավ սատկել է։ Թռավ եկավ, վրեն իջավ, որ աչքերը հանի։ Աղվեսը հապ, հանկարծ բռնեց։ Աղվես աղա, այ դու կռավան չարալեզու, ոնց թե կքվին ասել ես դու, թե ես կաց ինչ ունեմ սրած։ Կաց ինչ ունեմ, դե հիմի կաց։ Վայ քեզ մեղա, աղվես աղա, ես եմ ասել, չեմ ուրանում, ինձ քրքրի, ինձ կեր հում-հում։ Տուր ինչ պատիժ սիրտդ կուզի, բայց մի վերջին խոսքս լսի։ Ես էն սարում հենց դեմ ու դեմ էնպես մի թանկ պահուստ ունեմ, որ չես գտնի դու քո օրում, ոչ մի թառում կամ անտառում։ Ինչի՞ համար են ահագին, գանձը կորչի հողի տակին։ Արի գնանք, անեմ տամ քեզ։ Էնքան ուտես, էնքան ուտես, թե չլինի ուսուդ դուրս գամ։ Ես հո էստեղ միշտ կամ ու կամ։ Գնանք, ասաւ աղվեսը, թե կլինի շատ լավ, թե չի լինի, էլի քեզ կուտեմ։ Գնացին։ Վերևից թռչելիս ագռավը նկատել էր, որ մի թփում պառկած էր գյուղացու շունը։ Աղվեսին տարավ, տարավ, դուրս բերավ ուղիղ էն թփի վրա։ Այ, ասաց, էս թփումն է իմ պահուստը։ Աղվես տագահ վրա ընկավ թփին, շունը վեր թռավ, կոկորդից բռնեց ու դրեց տակին։ Աղվեսը խեղդվելով սկսեց խռխռալ։ Ախ ես, ախ ես, զգույշ աղվես, փորձանքի մեջ ընկնեմ էսպես, ախ անիրավ դու սև ագռավ։ Ինչքան էլ որ լինես զգույշ, չարի համար թե վաղ, թե ուշ, էդ է պահված, աղվես աղա, պատասխանեց ագռավն ու թռավ։